però per io comunque il discorso mo has back c'è però vas con la punti di venire qua di solito na asta c'ho la dice voci che ho i giambalu metti nel lu ba de ver di discorso mo bon hala kvei vera per io hai qui e io vai in qua per che sta per vo na Aron Tsarukyan 3 շատ պարզ արտահայտվեց, ասաց, որ սպասվում է մեր քաղաքական խորհրդի նիստը, որովհետև նման հարցերը առավել ևս չի կարելի լուծել միասնա կամ երկու-երեք հոգով, դա մեր ուսապության գործելավոճին բնորոշ չէ։ Անգամ շատ ավելի մեղմ հնչեղության հարցեր, մինչև մեր ուսապության ղեկավարը չի լսում բոլորի կարծիքը, ինքը իր կարծիքը չի հայտնում։ Ցանկացած աղբյուրով կարող եք ստուգել այս իմ հայտնած տեղեկատվության իսկությունը։ Առավելևս համանրական փոփոխությունների համակարգի հարցը դա չի կարող մեկ երկու հոգու որոշելու կողմ։ Դրա համար մենք նորից ենք կրկնում մեր գործելակերպի գործելավոճին համապատասխան որոշել ենք հրավիրել քաղաքական խորհրդի նիստ, որտեղ հնարավորություն ունենան հնդի վերաբերյալ արտահայտել ոչ միայն մեր խմբակցության պատգամավորները, այլ մեր կուսակցական գործիչները, մեր կուսակցության անդամները, նաև տարածքային կառույցներից պետք է բոլորի կարծիքը լսել, որ վերջում կայացվի որոշում։ Եթե այոյի այսպես ճամբարում են, դուք ինչպես եք վարվում։ Հատկապես որ դեմ եք արտահայտվել։ Դե ես դեմ եմ արտահայտվել, որովհետև ես մասնակցությամբ իրավաբան եմ, և իրավական առումով ես ինչ որ ասել եմ, իրավաբանական կողմի առումով ես հիմա էլ եմ մնում կարծիքի, առայն որ այո, այդ գործընթացը սկսվել է և ընթանում է Հայաստանի Հանրապետության գործող ուրեմն մի շարք խախտումներով։ ԼՀԿ-ն նշում է, որ հակասահմանադրական է և հարակվել է հակասահմանադրական լուսավորը։ Մենք հարգանքով ենք վերաբերվում բոլոր քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների կարծիքներին ունենալով մեր սեփականը։ Ես նորից եմ ասում, իմ անձնական մոտեցումը դա է, բայց տեսեք, օրինակ այն օրը չեմ հիշում, որ կայքին տվածս հարցազրույցում իրենք դրել էին իրենց համար ցանկալի պատասխան, թե Գևորգ Պետրոսյանը հակադրվել է ԲՀԿ-ին։ Նման բան չկա արդենի վերաբերյալ։ Ես միշտ եմ ունեցել իմ անձնական կարծիքը, բայց այդ անձնական կարծիքը ես չեմ ասել ինչ-որ ինքնահաստատվելու համար։ Հիմա նույնն է այս հարցում։ Բնականա այս խմբակցության անդամ եմ և խմբակցության որոշումները ինձ համար պարտադիր են, բայց սա այն հարցը չի, որ խմբակցությունը որոշի։ Մենք պատահական չի, որ ասենք քաղաքական խորհրդին իսկ պետք է հրավիրեն, որովհետև սա այն հարցն է, որ ոչ թե պետք է միայն պատգամավորները որոշեն, այլ ուսապսական ավելի ընդարձակ կազմ պետք է մասնակցի, որովհետև ի վերջո սրանով պատմություն է կերտվում։ Մենք վաղը միայն մեր ուսապսական գործունեության և գնահատականների համար սերունդներին պատասխան ունենք տալու, դրա համար մենք առավել քան լրջությամբ ենք մոտենում ես գործընթացին։ Պարոն Պետրոսյան, ես ունեմ անձնական կարծիք, անձնական կարծիք ունեն նաև այլ պատգամավորներ։ Եթե խոսքը վերաբերում է իմ անձնական քվեարկությանը, ես ինձ դեպքում արդեն ոչ թե որպես պատգամավոր եմ մտնում տեղամաս, այլ մտնում եմ որպես քաղաքացի իմ համոզմունքով, բայց եթե խմբակցությունը որոշում է կոնկրետ որոշումների կայացնում կողմը, բնականաբար մենք որպես խմբակցության անդամ պարտավոր ենք արգել ընդունել պարոն Պետրոսյան որոշումը կներեք, եթե խմբակցության դիսկորոշումը մարդ չի ընդունում, ուրեմն ինքը պետք է հեռանա այդ խմբակցությունը։ Իսկ այսի բան չի եղել, որ իմ և խմբակցության միջև ինչ-որ տարաձայնություններ լինեն, որ լինեն հաստատ կիմանան։ Եղել է։ Ինչ արել։ Եղան քաղաքապետ ընդգրկումների ժամանակ ակնել։ Իմ ու խմբակցության միջև չի եղել, խնդրում եմ փաստերը ճիշտ հիշեք, ճիշտ վերարտադրեք, որովհետև հետագայում դուք ստիպացեք անելու ձեզ։ Պարոն Պետրոսյան, ես նորից եմ ասում, այս պահին ես որպես քաղաքական գործիչ չեմ պատասխանում։ Շանսերը մեծ են։ Այո, որպես իրավաբան շանսերը մեծ են։